Anul nostru, Շնորհակալություն եմ հայտնում ձեր ընդունելության եւ իմ գործընկերոջից հարգաժան պարոն Արադ Միրզոյանին, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարին, մեր բարեկամ եւ մեր լավ հարևան Իրանի Իսլամական Հանրապետության լավ հարևան եւ այս նոր տարվա նախաշեմին իմ պետության կողմից եւ ինչպես նաեւ խորհրդարանի կողմից որ Հայաստանի Հանրապետության համարվում է մեր միակ քրիստոնյա հարևան երկիրն է, շնորհավորում եմ ձեզ բոլորիդ, ուրեմն նոր տարվա և Հիսուս Քրիստոսի սուրբ ծննդյան կապակցությամբ Հայաստանի կառավարությանը և ողջ քրիստոնյաներին, որոնք գտնում են և Հայաստանում և ողջ աշխարհում, և լավագույն մաղթանքներ սեմ հապում և աշխարհի քրիստոնյա ժողովրդին լավագույն մաղթանքներ եմ հղում։ Այսօր մենք շատ կարևոր քննարկումներ ենք ունեցել մեծարգով պարոն Արադ Միրզոյանի հետ և ինչպես նաև և շատ կարևոր հանդիպում ենք ունեցել վարչապետ պարոն Փաշինյանի հետ և տարբեր տեսանկյուններից մենք քննարկումներ ենք ունեցել Թեհրանի և Երևանի միջև համագործակցության մասին, ինչպես նաև մենք ինչպես նաև անդրադարձել ենք կայուն խաղաղության և կայունության հարավյան Կովկասում և ինչպես նաև այն դերակատարությունը, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը կարող է որպես ակտիվ գործոն և երաշխավոր և այս կայունությունը ապահովելու համար հարավային Կովկասում կարող է ստանձնել։ Ցանկանում եմ ընդգծել, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը աջակցում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականություն և ինքնիշխանությունը, Իրանի Իսլամական Հանրապետությունը հարևան Հայաստանի պետության հետ ունեցել է պատմական հարաբերություններ և այս հարաբերությունները օրս-օրը ավելի զարգանում և խորանում է և բարձր մակարդակի է հասնում։ Այսօր մենք խոսեցինք տարբեր ուրեմն համագործակցությունների վերաբերյալ ընդհանուր կարծիք ունենք։ Մենք Հայաստանի Հանրապետության կառավարության համաձայնությունը մենք մեր Իրանի հաստական հանրապետության ուրեմն գլխավոր հիպատոսությունը հիմնելու համար շատ կարևորում ենք, որի շրջանակում բազմաթիվ հնարավորություններ և ծառայություններ են մատուցում ժողովրդին և ինչպես նաև բազմաթիվ ծառայություններ են մատուցում տնտեսական ոլորտում համագործակցության համար և այսօր և հարգաժան արտաքին գործերի նախարարի և Թեհրանի համաձայնությունը հայտնեցինք, ուրեմն Հայաստանի Հանրապետության գլխավոր հիպատոսությունը Թավրիզում հիմնելու վերաբերյալ և հույսով ենք, որ առաջիկա ուրեմն նոր տարվա առաջին շաբաթների ընթացքում և իմ գործընկերոջ հետ միասին Թավրիզում ականատեսը կլինենք ուրեմն գլխավոր հիպատոսության բացման պաշտոնական արարողությանը։ Այլ երկկողմ հարաբերությունների հետ կապված մենք համակարծիք ենք և մեր գնահատականները, ինչպես պարոն Միրզոյանը հայտնեց, մենք մեր շատ դրական են գնահատում զարգացումը երկկողմ հարաբերությունների և ինչպես նաև պարոն Ռեիսի և ինչպես նաև վարչապետ Փաշինյանի հետ հեռախոսազրույցի շրջանակում և այս վերջին երկու տարվա ընթացքում իրականացված հանդիպումների շրջանակում կարևոր պայմանավորվածություններ են ձեռքբերել երկու երկրների ժողովուրդների և երկրների մասով։ Մենք ինչպես նաև երկու երկրների պետական և մասնավոր սեկտորների և խորհրդարանների միջև մենք կարևորում ենք համագործակցության զարգացումը
Եվ մենք պետք է այդ համագործակցությունը պետք է շատ շատ արագերպով զարգացնենք եւ իրականություն դարձնենք, որպեսզի այն ամեն ինչ, որ մեր ժողովուրդները ունեն, այն մասնիկները, որոնք ունեն իրենց ուրեմն մի բուհական մշակույթային եւ իրենց առօրյա կյանքում կարողանան այս զարգացումները շոշափելի ձեռքերով տեսնեն։ Մենք աջակցում ենք ուրեմն հարավային Կովկասում կայուն խաղաղության հաստատմանը եւ ինչպես նաեւ եւ տարանցիկ հյուսիս հարավտարանցիկ ուղու ուրեմն գործարկմանը աջակցում ենք եւ ինչպես նաեւ պարոն Փաշինյանի կողմից արձարծված այն նախագիծը, որը ներկայացվել է որպես խաղաղության խաչմերուկ, մենք ողջունում ենք այդ գաղափարը եւ մենք պատրաստ ենք հյուսիս հարավ այդ տարանցիկ երթուղու զարգացման համար հետևողական լինենք եւ Հայաստանի խաղաղություն եւ անվտանգությունը ուրեմն ցանկանում է Հայաստանի Հանրապետություն, Իրանեսական Հանրապետությունը ցանկանում է այդ խաղաղությունը եւ գանությունը ապահովված լինի առանց արտաքին ուժերի միջամտության եւ միայն տարածաշրջանային երաշխավորների ուրեմն շնորհիվ կկարողանան այդ բոլոր ոլորտներում այդ խաղաղություն եւ անվտանգություն ապահովված լինել։ Շնորհակալ եմ։